Հեմոֆիլիայով հիվանդների բուժման միակ միջոցը հակահեմոֆիլային սպիտակուցներն են։ Դրանք ստանում են միայն արյան պլազմայից, այսինքն դոնորը, երբ որ գալիս է արյունատվության, նա մեծ նվիրաբերում է իրականացնում մակարդելիության խանգարումներով հիվանդներին, մասնավորապես հեմոֆիլիաների տեսակներով, որովհետև ցանկացած պարագայում, եթե մենք չունենք արհեստական դեղորայք, միևնույն է, մենք կարող ենք որպես այլընտրանք ընտրել մարդկային պլազման։ Այդ պլազմայի մեջ պարունակվում են մարդկային մակարդելիության սպիտակուցներ, որոնք որ օգնում են, որպեսզի մակարդելիություն իրականացվի։ Հայաստանում ունենք շուրջ 400 արյան մակարդելիության խանգարումներով պացիենտներ, որոնք որ ունեն տարբեր տեսակի հեմոֆիլիաներ, եւ նրանց բուժման միակ միջոցը արյան պլազման է, եւ այն հնարավոր չէ պատրաստել, այն հնարավոր չէ գնել, այն ստեղծվում է միայն մարդկանց նվիրատվությունից, արյունատվությունից, անհատույց արյունատվությունից։ Հետևաբար խնդրանքս, որպեսզի անհատույց արյունատվության դիմեն եւ օգնեն այն մարդկանց, ովքեր դրա կարիքն ունեն։